Եվ այսպես բանաձևն է եթերում եւ այսօր խորհրդարանում կառավարության ծրագրի քննարկման ու հաստատման մասին այժմ կզրուցենք տնտեսագետ Վահագն Խաչատրյանի հետ, բարոյս պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Եվ այսպես ինչպես եք գնահատում խորհրդարանում կառավարության ծրագրի քննարկումը եւ քվեարկությունը։ Ես ամբողջովին չեմ հետևել, ժամանակ ուղակի այդքան ոնց որ չկար, հետո վերջին 1 ժամվա քննարկումներին եմ հետևել եւ ինձ համար շատ զարմանալի էր, հատկապես հանրապետական կուսակցության պահվածքը, որ ինչ որ քիչ նույնիսկ ագրեսիվ մտածում ներկայացվող ծրագրին, առավելևս որ իրավիճակը այնպիսին էր, որ այս ծրագիրը չէր կարող լինել այն ծրագրերի նման, որ նախկիններում ներկայացվել են, եւ այս ծրագրի հիմնական մեխը երևի նա էր, որ արտահերտ ընտրություններ պետք է տեղի ունենան եւ քաղաքական այս իրավիճակը ուղղակի պետք է ակնհայտ է, որ խմբակցությունը որոշել են, որ պետք է ուշադիր կարդան եւ քննադատեն ծրագիրը։ Ես ասեմ, եթե նույնիսկ այդպիսի խնդիր է դրված, ապա իրենց կողմից դա հաջող չէր արվում։ Սա քաղաքական ես գնահատականներ եմ տալի, մասնագիտական գնահատականների մեջ միգուցե եթե ընթացքում մեր խոսակցության առիթ լինի դրա ներկանդրադառնան, բայց քաղաքական առումով ես ինձ թույլ եմ տալիս այդպիսի գնահատականներ տալ, որ հեշտ տեղին չէր, այն սխալ մարտավարություն էր։ Միանշանակ, որովհետև առանցեն էր այն պարտվել էին Նիկոլ Իշխանյան, Նիկոլ Փաշինյանը եկել իշխանության իր կառավարության հետ, եւ պետք էր հարմարվել այս իրավիճակի հետ, եւ ավելի կարեւոր կներ պատրաստվել միգուցե 1, 2, 3 ամսից հետո տեղի ունեցող իրադարձություններին քաղաքական գնահատական ներտարու, քան թե այսօրվա ներկայացված ծրագրին, առավելևս նորից կրկնեմ, որ այս ծրագիրը չէր կարող նման վեր սովորական ծրագրերի, որովհետեւ այնպիսի մի քաղաքական իրավիճակում է այս ծրագիրը կազմված, երբ որ սահմանադրությամբ նախատեսված նորմերը չեն աշխատում, այսինքն նույն հանրապետականը ներկայացնում է որպես փոքրամասնություն, բայց ինքը ունի պարլամենտում մեծամասնությամբ որպես այդպես ներկայացված է, որտեղ պարլամենտի ղեկավարությունը գոնե իր ձեռքում է։ Երբ որ սահմանադրությամբ ամբրագրված պարլամենտի քաղաքական փոքրամասնությունը պետք է ունենա ընդամենը 1 կամ 2 հանձնաժողով եւ ազգային ժողովի նախագահի տեղակալի 1 պաշտոն։ Այսինքն այս իրավիճակում փորձել դիրք ընդունել եւ գիտեք մենք քննադատում ենք գործող կառավարության ծրագիրը, գիտեք բոլորին հասկանալ է, որ այս վիճակում իրենք ուղղակի պետք է ընդամենը լսողի դերում լինեին, եւ մանավանդ որ հայտարարեն են, որ նույնիսկ եթե սպիտակ թուղթ բերեք, մենք այդ սպիտակ թուղթին կքվերկենք կողմ։ Ինչպես եւ արեցին, կողմ քվերկեցին հասարակ։ Ոչ բոլորը, բայց այսինքն ես կարող եմ ասել, որ ես ճիշտ եմ, որ այդ մարտավարությունը հեշտ տեղին չէր, հնարավորություններ դեռևս կնեն, եթե ցանկություն կա այդպիսի կառավարության գործնեությանը քննադատելու, հավատացնում եմ, որ դեռևս շատ առիթներ կնեն, որտեղ ի վերջո կառավարությունը շատ բարդ իրավիճակում է այսօր իշխանության եկել, այնպիսի քաղաքական իրավիճակում, որ երբ որ իսկապես ինքը քաղաքական մեծամասնություն չի ներկայացնում պարլամենտում, բայց ինքը ունի դրսի լայն մեծ աջակցություն եւ այդ դրսի մեծ աջակցության շնորհիվ է եկել։ Հիմա անդրադառնանք այս կառավարության ծրագրին, արդյոք կարդացել եք 33 էջանոց ծրագիրը։ Քամի շնչով։ Ինչ կարծիք եք, որովհետեւ երկու հիմնական տարընթերցում կար կառավարության ծրագրի հետ կապված, մի մասը ասում էր, որ այն ամենայնիվ այնտեղ պետք էին լինել ինչ որ այսպես կոչված որակական ցուցանիշներ, միջդեռ ծրագիրը ավելի քանակական ցուցանիշներ, միջդեռ ծրագիրը ավելի որակական էր, այլ կերպ կամ այսօրվա խորհրդանական բառապաշարով ասած, հանրապետականը պահանջում էր թվեր, որպեսզի դրա այդ թվերի այդ թվերով չափի, միջդեռ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ սա հենց հեղափոխությունը իրականացած ժողովրդի կողմից ձևավորված ցանկությունների ամբողջացումն է, առավելևս որ սա ոչ թե հանգամյա ծրագիր է, այլ ընդամենը 1 տարվա։ Դուք ինչ տպավորություն ունեք։ Ես պատահական չի, որ ասեցի 1 շնչով, որովհետև ցանկացած նման փաստաթուղթ նայելուց ինձ միշտ թվերն են հետաքրել։ Եվ այդ թվերի մեջ ես փորձել եմ նաև գնահատական տալ, թե կառավարությունն ինչ է ուզում անել նախքին։ Այս անգամ ես երբ որ ավարտեցի ընթերցումը, շատ հենց հանգստացա, որ որևէ թիվ չկա։ Ես հասկացա, որ կառավարությունը ճիշտ կողմնորոշում է ընդունել եւ որևէ թիվ կարիք չկար ներկայացնելու, որովհետեւ նորից եմ կրկնում, այս ծրագիրը նման պետք է չլիներ նախորդ ծրագրերին։ Ճիշտ է, սահմանադրության պահանջ կա խիստ, որ պետք է կառավարությունը ներկայացնի ծրագիր։ Իսկ ցանկացած ծրագրի տրամաբանությունը, երբ որ մենք կարևոր են վեկտորները, ուղղությունները։ Միանշանակ, այսինքն ես ձևակերպում եմ փիլիսոփայությունը։ Եվ այս փիլիսոփայությունը ներկայացված է հենց կառավարության գործնեության հիմնական ուղենիշերում։ 10 կետ։ Այսինքն ես նույնիսկ կառավարության տեղը եթե լինեի, ես այս 10 կետը կնշեի եւ մեկ հանգամանք, որ բոլորիս է հետաքրում, արտահերտ խորհրդարանական ընտրությունների մասին վերաբերար մոտեցումները, ժամկետները եւ դրանով կավարտեի ծրագիրը։ Եվ դրանից հետո արդեն մնացած ճյուղային առաջնահերթություններ կամ առանձին ճյուղերում, առանձին բնակավարներում անելիքների մասին ես ընդհանրապես չէի խոսի։ Բոլորին հետաքրքրում է երևի վերջի 10 տարվա ամենակարևոր պետական բարեփոխման վերաբերյալ նոր կառավարության որտեգրած քաղաքականությունը։ Խոսքը պարտադիր կեսաթոշակային կուտակային համակարգի մասին է։
Եվ որքան հասկանում եմ, վարչապետ Փաշինյանը հակված է դա կյանքի կոչելու, ինչպես է այդ որոշումը գնահատում։ Առայժմ դեռ ելույթի տեսքով ասաց, որ վերջնական չէ, բայց ելույթի շեշտադրումները տանում են դրան, որ համակարգը այնուամենայնիվ հուլիսի 1-ից կարծես թե կգործի։ Համակարգի դեմ լինողներից մեկը եղել եմ ես, արտահայտվել եմ հրապարակավ, ունեմ իմ մոտեցումը, չգիտեմ ինչքանով առանձնանում է կամ նմանվում է մյուսներին, ես շատ մանրամասն ուսումնասիրել եմ միջազգային փորձ, առիթներ եմ ունեցել տարբեր լայն նաև հասարակության այսպես մասնագիտական շրջանակների քննարկումներ անել, և ասեմ ձեզ, որ ըստ էության պարտադիր պետականին դեմ չլինելով, ես կիրառման մեխանիզմներին եմ դեմ եղել, այսինքն կոնկրետ ինչի պետք է մարդը 30 կամ 40 տարի հետո սպասի, որ այդ արդյունքներից իր կուտակած գումարներից օգտվի։ Դա կարելի է անել 20 տարի կամ 15-ից 20 տարի, որովհետև զուտ մարդկային հանգամանքի ծերնելով կամ տնտեսագիտական սպասումների այսպիսի չափանիշի ծերնելով 15-ից 20 տարուց ավել մարդը չի կարող իր մտահորիզոնը ապագան պատկերացնել։ Այսինքն գոնե մարդուն պետք էր 15 կամ 20 տարի հնարավորություն տալ ինքը վերանայր իր մոտեցումը։ Այսինքն շարունակում ենք պարտադիր կենսաթոշակը։ Ես առաջարկում եմ, որ այսպիսի փոփոխություն կատարվի եւ այդ ժամկետների մեջ փոփոխություն կատարվի։ Ընդհանրապես մոտեցումը որպես պարտադիր կենսաթոշական ես ընդունում եմ, այստեղ մի ուրիշ հանգամանքեր կար, որ իրականում այդ կոշտ պարտադիր լինելու։ Այսինքն խնդիրը հետեւյալն է, հարցը հետեւյալն է, հուլիսի 1-ից գործարկել թե հետաձգել։ Ես կարծում եմ, որ հուլիսի 1-ից հետո պետք է իմ ասած հանգամանքով փոփոխություններ անել եւ շարունակել։ Այ հուլիսի 1-ին հետաձգել այնուամենայնիվ պարտադրի բաղադրիչը, ինչպես օրինակ առաջարկում անդամները։ Ես նորից նայեմ կրկնեմ, որ մինչեւ հուլիսի 1-ը փորձեն, եթե կարող են, ժամ չեն հասցնի։ Ուրեմն պետք է հետաձգել։ Դուք կոմը հետաձգելու։ Թեկուզ ես հասկանում եմ։ Նույնիսկ այն ռիսկով, որ այն օպերատորները, որ կարող են հեռանալ, ես հասկանում եմ, դա ես հասկանում եմ, դա ես 200 միլիոն դոլարը փոխանալ։ Ես շատ լավ հասկանում եմ դա եւ գնահատում եմ այդ ամեն ինչը, ես նաեւ կատարված աշխատանքը, բայց բոլոր դեպքերում պետք է նաեւ հասարակական կարծիքի հաշվեր առնել, եւ եթե նույնիսկ չենք հետաձգում, այսինքն կառավարությունը չի պատրաստում հետաձգել, այդ դեպքում պետք է շատ հստակ նաեւ բացատրություն տրվի, թե ինչու չեն գնում այդ ռիսկերը իհարկե կա։ Ես այդ ռիսկերին եմ տեղակ, տեսակետներին եմ տեղակ, բայց բոլոր դեպքերում ես կրկնում եմ եւ մնում եմ իմ տեսանկետին, որ պետք է դա հետաձգել եւ դա պետք է իհարկե հետաձգելուց առաջ խորհրդակցեն այդ կազմակերպությունների հետ։ Վարչապետի խոսքում ասած, որ բոլոր նրանք ով շահառուները, որոնց վերաբերում է այս պարտադիրը, արդեն 80%-ը արդեն համակարգի մեջ են կամավոր։ Դե ուրեմն թող շարունակեն այդ ձևով կամավոր, բայց պարտադիրը չանեն։ Ընդամենը 20%-ի մասն է, բայց այստեղ պետության հեղինակության հարցը։ Ես կարծում եմ, այստեղ պետության հեղինակությունը չի կրել։ Պետության հեղինակության հարցն է իմաստով, որ եթե հեռանան երկու կենսաթոշակային ֆոնդերի կառավարիչները, նրանց փոխարեն կգան ավելի արկածախնդիրները եւ 200 միլիոնը կփոշիանա։ Առավել եւս, որ արժույթի միջազգային հիմնադրամի եւ համաշխարհային բանկի բյուջետային դեֆիցիտի ֆինանսավորման եւ առաջկա ծրագրերը ամբողջությամբ պայմանավորվում են կենսաթոշակային հիմնադրամով։ Հասկանում եմ այդ ամենը։ Իսկ նշանը փոխկապակցված։ Ես հասկանում եմ շատ լավ, այդ փոխկապակցությունը հասկանում եմ, ես նրանց մոտեցումներն եմ։ Բայց այնուամենայնիվ փոխվեց։ Բոլոր դեպքերում ես մի ուրիշ բան եմ գիտեմ, որի վերջում մոտ պետության համար առաջնահերթություններ կան, այդ պետությունը Հայաստանի Հանրապետությունն եւ նոր կառավարությունը ինքը կարող է իր մոտեցումները ունենալ։ Եվ ինքը պարտավոր է այդ մոտեցումները ներկայացնել այդ ներնշված կազմակերպությունները եւ փորձեն լուծում գտնել։ Նույն այդ երկու ընկերությունների հետ, ովքեր այսօրվա վիճակով տնօրինում են այդ պարտադիր կենսաթոշակային հիմնադրամները, նրանց հետ պետք է խոսել։ Եվ ես ձեզ ամեն ուրիշ բաներ ասեմ, երբ որ դեֆիցիտի մասին խոսում ենք, մի մոռացեք, որ ի վերջո կառավարությունները համաֆինանսավորող է։ Այո, մի մոռացեք, որ այդ գումարները եթե մի տարվա ընթացքում նորից չտան, դա լինելու է արդեն ոչ թե դեֆիցիտ, այլ լինելու է եկամուտ։ Սա այս հանգամանքն է։ Ես իրականում թվաբանության մեջ չեմ ուզում խորանալ, ինչքանով վնաս, բայց բոլոր դեպքերում ես գտնում եմ, որ կառավարություն շահագրգիռ կողմեր, ոչ թե այն մարդիկ, ովքեր որ պարտադիրի հետ են, պարտադիրի կիրառման ժամանակ սկսեն արդեն իրենք էլ վճարել, այլ ուղղակի այդ երկու հիմնադրամների կենսաթոշակային նրանց հետ պետք է նստեր խոսել, եւ ես մտավախություն չունեմ, որ կարող է գիտեք ինչ կա, իրենք չհամաձայնվեն։ Նրանք նաև ոչ անուղակիորեն ուղիղ են ասել, որ հնարավոր է, որ հեռանան։ Ես հավատացած եմ, որ եթե նորմալ բանակցեն։ Այսինքն պետք է բանակցեն։ Միանշանակ։ Ինչն է ձեզ անհանգստացնում կառավարության ներկայացրած ծրագրում։ Աստեյության ոչ մի բան, որովհետև այն հիմնական սկզբունքները, որ կան, որի մասին ես ձեզ ասեցի, ուղենիշեր հետ կապված, այնտեղ ամեն ինչ գրված է։ Ինձ բավարար է միայն սա ու երկրորդ կետը, դրանից հետո արտաքին ներքին անվտանգության ապահովում պետք կարիք չունեմ ես։ Եվ կարծում եմ մենք այդ կարիքը չունենք, որովհետև համոզված եմ, ինչ իմաստով, որովհետև արագ ամենակարևորը այս կառավարությունը պետք է ինքը ներկայանա, թե այն հայտարարությունները, որոնք արվել էին փողոցում հանրահավաքների ժամանակ, ինչքանով են դրանք իրականում դարձել իրենց քաղաքականության որպես հիմք կամ քաղաքականություն։
Հիմա արձանագրվում է, որ այդ ամեն ինչ ինչի մասին որ խոսքը է, դա դարձնում է քաղաքականություն եւ իրենք փորձելու են դրանք իրականացնել։ Ծրագրի այս մասով կարող եք դուք ինձ ասել, որ չկա որևէ իրականացման մեխանիզմ, որովհետեւ իրականում ծրագրի, ասենք ծրագիր կազմելուց 3-4 չափանիշներ կա, որոնց պետք է բավարարի այդ ծրագիրը, որոնցից երկրորդը մեխանիզմներն է։ Հասկանալի է, որ դա չէր կարող լինել, որովհետեւ նախ քաղաքական առումով ոչ ոք չգիտի ընտրությունը երբ է լինելու, եթե նույնիսկ այս մեխանիզմները նշվեն եւ 3 ամիս հետո, այսինքն դրա իրականացումը պահանջի 1 տարի կամ մի քիչ ավել։ Այդ իրականացման մեխանիզմների մեջ ինքը չի տեղավորվելու եւ այդ դրա մասին խոսել եմ ոնց որ ձևական կլիներ, մեկը սա տեխնիկական կողմ, եւ երկրորդը իրականում պետք է այսօրվա կառավարությունը ունենա քաղաքական հենարան եւ դա ձևական պետք չէ ինչ որ այսօր էր, երբ որ խոսեցին դեմ հետո քվերկեցին կողմ, այլ ինքը պետք է իր քաղաքական կամ տնտեսական բարեփոխումներ անելու համար ունենա իսկապես լիարժեք քաղաքական մեծամասնություն։ Գործարար հատվածը հանրապետական դուրս է գալիս, այսպես կոչված լոյալ քվեարկողների նոր խումբ է ձևավորվում։ Շատ Նիկոլ Փաշինյանը նոր շատ լավ բան ասաց, որ չթվա որևէ մեկին, որ լավություն են անում։ Ես շատ լավ գիտեմ ինչա դա նշանակում։ Շատերը գործադիր իշխանությանը իրենց վարվելակերպը այդպես են ներկայացնում, բայց ճիշտ է ասում, շատ ճիշտ ձևակերպում է, ոչ մեկ թե լավություն չի անում, ոչ Նիկոլ Փաշինյանի կառավարությանը, ոչ Նիկոլ Փաշինյանին, ամեն մեկը թող իր հերթին մտածի։ Այսինքն ինքը պատասխանատվություն վերցնի, այդ կոճակը սխմելուց առաջ մտածի, դա օգուտ է պետությանը, թե ոչ։ Եթե ինքը իսկապես այդպեսին է իրան համարում։ Հիմա նույն ձևով այսօրվա կառավար, այսօրվա պարլամենտի պայմաններում այն ծրագիրը, որ օրինակ ես եմ ամբողջական պատկերացնում, ես համոզված եմ նաև կառավարությունը շատ անդամներին պատկերացնում, այդպեսի ծրագիրը այսօր ներկայացնել ժամանակավրեպ էր եւ սխալ կլիներ։ Եվ այդ առումով էր, որ ես ասում եմ, որ այս ծրագիրը ինձ այսքանով բավարարում է, մնացածը նույնիսկ ավելին էլ ասեմ, ինձ ընդունելի չի կամ ավելի տեղին չի, ասենք հիմա որ մենք խոսենք առողջապահության առաջնահերթությունների մասին, կրթության, հետո վերջում էլ գրենք, որ 3 ճյուղ կա. Գյուղատնտեսություն, զբոսաշրջություն, բարձր տեխնոլոգիաներ որպես առաջնահերթություններ, որովհետև կարող է ուրիշ դիարժեք ամեն ինչին տիրապետելուց եւ այդ միջոցառումների ծրագիր կազմելուց հետո բարձր որ այդ առաջնահերթությունները փոխվեն, որտեւ երկրի արժե ուրիշ խնդիր դրված լինի քաղաքական ինչ-ինչ նպատակներից ելնելով։ Այդ դեպքում ինչու ընդհանրապես գրել ծրագիր, որտեւ սահմանադրական պահանջ կա 1, բայց մի ուրիշ խնդիր կա։ Այս համանդուսան ամենամեծ թերությունն նրանում է, որի մասին մենք զգուշացնում ենք, որ ինքը այսպիսի իրավիճակներ հաշվի չեր առել։ Կա արդյոք համանդրության մեջ այսօրվա մի կետ, որտեղ որ քաղաքական մեծամասնությունը մեծ ցայներով իրեն համարում։ Ես համաձայն չեմ ձեր գնահատականների հետ։ Հակառակը, այս համանդրությունը ցույց տվեց, որ ստեղծված է բոլոր հնարավոր ճգնաժամերի ժամանակ հնարավորինս ճկունություն ցուցաբերելու համար։ Եվ ավելին ասեմ, այս համանդրությունը մի համանդրություն է, որը հուշեց քաղաքական ուժերին, ինչպես պետք է վարվել ճգնաժամերի ժամանակ։ Մենք բոլորս անընդհատ, չգիտես ինչի, մեղադրում ենք նոր համանդրությանը, բայց ճիշտ հակառակը։ Սա առաջին անգամ է, որ երկում տեղի ունեցավ հեղափոխություն, որտեղ իշխանությունը փոխանցվեց անցնցում առանց զոհերի, եւ երկրորդը չառաջացավ որևէ քաղաքական ճգնաժամ։ Մենք այո, չառաջացավ ճգնաժամ։ Չէ, ըստեյությամբ ինքը քաղաքական ճգնաժամ է։ Եվ ամենակարևորը, բոլորը խոսում են երկիշխանության մասին կամ, չգիտեմ, մի քան իշխանության մասին, բայց բոլորը մոռանում են, որ երկրում կա 3 իշխանություն՝ դատական, խորհրդարանական եւ գործադիր։ Եվ եթե գործադիր իշխանությունը խորհրդարանությունի մեծամասնությունը, շատ նորմալ է, որովհետեւ դրանք տարբեր իշխանություններ են, բայց այդ ընթացքում գործադիրը կարող է բանակցել խորհրդարանում եւ ձևավորել առանձին անկախ պատգամավորական խմբեր, ինչը հիմա անում է, որպեսզի ապահովի իր իշխանության կենսագործունեությունը խորհրդանական պայմաններում։ Եվ վերադառնալով նորից համանրությանը, համանրությունը ցույց տվեց, որ այնքան հստակ տրամաբանություն կա քաղաքական իր նկարագրած գործընթացների մեջ, որ որպես իր պահանջների կատարում դրանով ցույց է տալիս, թե ինչպես պետք է քաղաքական ուժերը վարվեն, բանակցեն եւ աշխատեն միմյանց հետ։ Իմ մոտ 180 աստիճան հակառակ եզրակացությունը կա, որովհետեւ հակառակը այս համանդրությունը ցույց տվեց, որ ինչպես չի կարելի համանդրություն այսպեսի գրել։ Փաստը այն ինչ որ կա։ Ազգային ժողովի այսօրվա պատկերը մենք միասին ենք նայում։ Այսօրվա պատկերը, որ նստած են։ Դուք մի պատկերին նայեք, փաստերին, արդյոք այս համանդրությունը խանգարեց, որպեսզի երկրում լինի կառավարման ճգնաժամ։ Արդյոք այս կառավարությունը խանգարեց որևէ որոշում, որը կարևոր է երկրի համար, հետաձգվի կամ տորպետահարվի։ Ոչ։ Արդյոք այս համանդրությունը խանգարեց, որպեսզի Նիկոլ Փաշինյանը բանակցի բոլոր մնացած քաղաքական ուժերի հետ կամ պահանջի քաղաքական ուժերից, որպեսզի քվեարկեն իր ծրագրը։ Ոչ։ Այդ դեպքում ինչո՞ւ է մեղավոր համանդրությունը։ Համանդրությունը այն ինչ որ դուք ասում եք, լրիվ հակառակն է իրականում, որովհետև կարծում եմ մայիսի 1-ի հիշեք, հիշեցնելու կարիք չկա, ինչ տեղի ունեցավ մայիսի 2-ս, որի արձագանքն էր, եւ մյուսը, ի վերջո, համանդրությունը չէր նախատեսել, որ իշխանությունը ձևավորվում է փողոցը։
Ինքը ասում է ժողովուրդ։ Իսկ դու գիտեք սահմանադրություն, որը դա նախատեսում է։ Սահմանադրություն, որը պետք է նախատեսի։ Որևէ սա, որևէ երկրի, որևէ երկրի, որևէ սահմանադրություն ասի։ Չէ, այհենց խնդիր կայանում է նման, որ այն փողոցի նախատեսը, չէ, դրա հետևանքը, ախը գիտեք ոնց է։ Պետք է ուրեմն դրանից հետո ըստ էության տեղի ունենա իսկապես արտահերտ ընտրությունը, որովհետև այդ քաղաքական ուժը, որ ներկայացված, այլևս այս ժողովրդի կարծիքը չէ։ Նա ցանկացած հեղափոխություն նշանակում է սահմանադրությունից դուրս գործողություններ, հետևաբար դա չեն կարող ներառել սահմանադրության։ Բայց գիտեք ինչ կա, բոլոր դեպքերում եթե նույն սահմանադրությունից դուրս գործողությունը, որ ես համ սահմանադրությունից դուրս գործողություն չեմ համարում, իրականում, որովհետև եթե սահմանադրության մեջ ամրագրված է ժողովրդի ցայնի առաջնահերթությունը եւ նաեւ ժողովրդի կոմիտեի իշխանության ընտրելու առաջնահերթությունը, ինչի՞ պատճառներով դա տեղի չեր ունեցել կամ ունեցել էր անցյալ տարի, այս տարի ունեցավ այս ձևով։ Այդ առումով ես չեմ համարում, որ հակասահմանադրական է։ Հակասահմանադրական կամ սահմանադրականը չէ, հարցը հետեւյալն է. Սահմանադրությունը չի կարող կարգավորել հեղափոխական շարժումները, դրանք տարբեր բաներ են։ Չէ, կարգավորել ուրիշ է, բայց հեղափոխական շարժման հետևանքները ինքը կարող է շատ հանգիստ կարգավորել։ Ես համաձայն չեմ։ Լավ, եկեք թողենք այս մեջը, որովհետև ես ընդունում եմ այնպիսի մի սահմանադրություն ցանկացած երկրում, որ իսկապես ինքը կարողանա այս տարման արտարոց իրավիճակներում կամ էքստրեմալ վիճակներում թելադրի եւ այնպիսի իրավիճակներ ստեղծի, որ քաղաքական արտահերտ ընտրությունների կամ քաղաքական ծայրահեղ վիճակներ չունեն։ Իսկ ինչ վերաբերում է վերջին խոսքս հայտ կապված, իրականում մենք ճգնաժամի մեջ ենք քաղաքական։ Ես այդպես եմ գնահատում նաեւ։ Լավ։ Խորհրդանական ելույթներից, եթե վերանան կրկոտ ելույթները եւ նաեւ միջկուսակցական փոխհրաձգությունները, առաջարկ եկավ նորից մտածել լյուստրացիայի մասին։ Կողմ եք, դեմ եք, կարծում եք դրա կարիքը կա։ Չէ, ես դեմ եմ, ես ուղղակի կողմ եմ նրան, ինչ որ այս կետերից մեկը գրա։ Նույն օրենքի առաջավասարություն եւ իշխանություն սեփականության տարանջատում, մրցակցություն, այսինքն կատեգորիաները, որոնք ներերկված են, բայց ես երբևիցե այդ, որովհետեւ այդ տիպի մեթոդների կողմնակից չեմ, որովհետեւ ես չգիտեմ սկիզբը որտեղից է լինելու։ Այսինքն 4 թվականից սկսած, 4 թվականից բացի դա, ի վերջո ով այդ ինֆորմացիա տվողը, որևէ անձի վերաբերյալ, ասենք իմ անձի հետ կապված, սկիզբը որտեղից են վերցնում, 1959 թվականից, 69, 79, 89, որ թվականից ենք սկսում, որ պահից ենք սկսում։ Մեր մոտ երբ որ այդ խնդիրը բարձրացվեց 90-ականներին, ամենամեծ խնդիրներն էր, թե ինչքանով է հավաստի այն տեղեկությունները, որ մենք ունենք ազգային պետական ամպակի արխիվներում գտնվող, ինչքանով էր դա համապատասխանում իրականությանը, որտեղ չէ, որ այնտեղ նաև շատ այլախոհների նկատմամբ կամ պետության նկատմամբ կեղծ տեղեկություններ կարիս, դրա մասին եմ ասում, եթե մենք հավաստի տեղեկություններ ունենանք իրականում, այդ տեղեկությունների հավաստիությանը մենք վերաբերենք որպես իրականություն, միգուցե դրանից հետո իսկապես արժի։ Հիմա նույնը ես կարծում եմ ուրիշ խնդիր կա, որը ես մի ծայրահեղության մեջ չգնեմ, գիտեք ինչ կա, որ որևէ մեկը հարստություն ունի, եղել է ամբողջ կյանքում պետական պաշտոնյա, բոլորը գիտեն, ասենք, գոնե դա գիտեն, վերջի 10 տարվա մեջ 15-20, եւ այդ մարդը հիմա հայտարարել է ներկայացնում հարստություններ, որը պետք չունենար, որտեղ ամբողջ կյանքում ինքը աշխատել է պետական։ Այդ դեպքում ինչ անել։ Այս խնդիրն է, որ ես մի ծայրահեղության մեջ պետք չներ, ուղղակի պետք է օրենքի շրջանակներում իրան ասել որտեղից։ Խնդիրը սա անում է։ Ես գտնում եմ, որ դրա կարիքը կա, որովհետեւ հասարակությունը իրականում այդպիսի տեսարանների կարիք ունի, որին ես չեմ գտնում, որ պետք է այդ ուղղակի դա ընթացք տարի, այսինքն փորձել բավարարել, այդ ձևով պետք չի։ Ինչքանով որ օրենքը թույլ է տալիս, ինչքանով որ օրենքի շրջանակներում կամ անհամար որ մեր օրենսդրության մեջ այդպիսի հարցադրումների իրավունք գործադիր իշխանությունը կոնկրետ ունի եւ համապատասխան մարմիններ կա, հատկապես դատախազությունը, եւ ես այստեղ մի խնդիր կար, որի հետ համաձայն չեմ կարող եմ առաջանգնել, ասենք կոռուպցիայի դեմ պայքարի առանձին մարմին ստեղծելու խնդրին, ես ուղղակի մտավախությունն եմ, որ այդ առանձին մարմիններ, որ եղավ Իրանով վերահսկելու, ամեն անգամ պետական կառավարման համակարգում այդ խնդիրը կա, դատախազությունը կա, դատախազությունը իր գործունեության հիմնական գործառույթներից մեկ, հենց նաեւ դա է։ Հասկանալի։ Մտահոգություն եղավ, որ տնտեսական ակտիվության եւ տնտեսական հավասարության եւ մրցակցության ու կոռուպցիայի դեմ պայքարի վերահսկման ու կանոնակարգման նոր մանդատ է ստանում ազգային անվտանգության ծառայությունը, այստեղ երկու կարծիք կա, մի կողմից ասում են, որ թող ԱԱԾ-ն չմիջամտի բիզնեսին, մյուս կողմից ասում են, որ ճիշտ հակառակը, ԱԱԾ-ն պետք է չընկալել որպես նախկին ՊԱԿ,
եւ պետք է ընկալել որպես հենց ազգային անվտանգությունն ապահովելու ծառայություն, որի գլխավոր թիրախներից մեկը պետք է լինի կոռուպցիայի դեմ պայքարը։ Դուք ինչ կարծիք եք։ Ես գտնում եմ, որ մոտեցումը սխալ է վերջին դերթվարկած, ինքը պետք է իր պետական ազգային անվտանգության կոմիտեին պարտականությունները կատարի, որի մասին մենք տեղակ ենք, այսինքն հետախուզություն, հակահետախուզություն։ Ինչ վերաբերում է տնտեսական գործունեությանը, ես առաջիններից եմ եղել այն տարիներին, 90-ականները, եւ ես շատ ուրախ եմ, որ ի վերջո Վանո Սիրադեղյանի ժամանակ կառավարության քննարկումներից հետո ինքը հենց իր նախաձեռնություններն է, որ ԲԽՍՀ-ի հասկացողությունը վերացվեց։ Եվ պետք չի թույլ տալ, որ ուժային կարուստները ընդհանրապես տնտեսական գործունեության մեջ որևէ մասնակցություն ունենան։ Միգուցե այս դեպքերի արտառոցը այս մեր իրավիճակի ցեննելով, ես շատ լավ հասկանում եմ, որ մեր իրավապահ համակարգում, մեթում նաև պետական եկամուտներում եւ այլն կասկածներ կան, որովհետեւ որ այդ մարդիկ իրականում ազնվորեն մինչեւ վերջ իրենց պարտականությունները կկատարեն, որովհետեւ տեսեք, վերջի դեպքերն ինչ են ցույց տալի, նույն պետական եկամուտների կոմիտեն ինքը օրենքի խախտումը հրահրող է լինում կամ ձևակերպողն է լինում, բիզնեսի ներկայացուցիչները կատարողը, հիմա ով պետք է դա բացահայտի։ Իգուցե այս արտարոց դեպքերում ժամանակավոր մի պետական, հա, ընդհանրը, բայց ոչ ավելի, որովհետեւ դա շատ գայթակղիչ է։ Ցանկացած ուժային կառույցի կամ ցանկացած կառույցի երազանքն է տնտեսական գործունեություն ուսումնասիրելու հնարավորություն ստանալ։ Եվ երբ որ ստանում են, այդ քաղցրությունը զգում են, դրանից հեռանալը շատ բարդ է։ Պետք չի ներկայացնել, որ ամենազնվագույն մարդիկ հավաքված են այնտեղ։ Խորհրդային միության այդ սինդրոմից պետք է դուրս գալ։ Գիտեք, ամենազնվագույն մարդիկ հավաքված են ազգային անվտանգ պետական պակում էին եւ վերջ։ Ոստիկանությունը կաշառակերություն էր, կոռուպցիան կուսակցությունում այդպեսին էր գործադրում, չի լինում այդպես։ Մեր մոտ կոռուպցիան համակարգային է։ Խորհրդային միությունում կոռուպցիան եղել է համակարգային, այսինքն բոլոր տեղերում դա կա։ Եվ առանձնացնելու ասել, գիտեք, իշք այստեղ ազնվագույն մարդիկ են աշխատում եւ այս գործը վստահում ենք նրան, այդպես դա ամենասխալ թյուր կարծիքն է։ Պետք է ուղղակի թողել, որ ինստիտուտներ ձևավորեն համապատասխան եւ այս կառավարության հենց դերը սա պետք է լինի։ Եվ մի հարցեր կա այստեղ։ Այդ ինստիտուտները արդյոք պետք է հնի վրա ստեղծվեն, թե այդ ինստիտուտները պետք է մաքրվեն ընդհանրապես զրոյից ստեղծվեն։ Խոսքը վերաբերում է դատարանների մասին, խոսքը վերաբերում է դատախազության մասին, խոսքը վերաբերում է պետական եկամուտների մասին, խոսքը վերաբերում է ոստիկանության մասին, ինչու՞ չէ նաև ազգային անվտանգության մասին։ Եվ ձեր դիրքորոշումը ինչպես է։ Ես շատ դեպքերում կտրուկ մոտեցման կողմ եմ, օրինակ նույն դատարանների դեպքում, նույն ոստիկանության դեպքում, ելնելով հարևան երկրի կամ այլ երկրների փորձից, որտեղ ուղղակի օրինակ Սերբիայում, չէ, Խորվաթիայում ամբողջ դատախազական համակարգը մի օրվա մեջ զրոացվեց եւ անպատրաստի մարդիկ նշանակվեցին։ Ես շատ լավ հիշում եմ, Համաշխարհային բանկ, Եվրոմիություն քննադատեցին, բայց այլ ձև չկար կոռուպցիայի դեմ պայքարի։ Այդ մարդիկ համակարգի մասին եւ չէին ուզում հրաժարվել այդ ոչից։ Եվ վերջին հարցը, խորհրդարանում արդեն երկրորդ անգամ հնչեց Վանո Սիրադեղյանի անունը որպես քաղաքական տարանդի, դուք ինքներդ կողմեք, որպեսզի կառավարությունը վերջո որոշակի վերաբերմունք ցույց տա եւ հնարավորություն է ստացել, որպեսզի Վանո Սիրադեղյանը վերադառնա։ Ես կուզեմ, որ դա կատարվի օրենքի շրջանակներում եւ վերադառնային ժամանակ, երբ որ իրական գնահատական կտրվի այն արվածին, ինչ որ կատարվել իր նկատմամբ, ինքը հետապնդվել է որպես քաղաքական գործիչ եւ քաղաքական հետապնդման արդյունքում է, այսինքն հայտնվել որ վտարանդի կարգավիճակում։ Ես 98 թվականին ներկայում եղել ազգային ժողովի այն նիստին, երբ որ ներկայացում են մեղադրանքը, եւ մենք այդ ժամանակ թույլ չտվեցինք, որպեսզի դա արվի, ոչ թե նրա պատճառով, որ միայն մեր ցանկությունները, այլ ապացույցները հիմնավոր չէին։ Դրա մասին կարձանագրություն կարող եք նայել։ Ես գտնում եմ, որ 20 տարի առաջ։ Այո, այո, 20 տարի առաջ ես գտնում եմ, որ պետք է այդ հարցը իրավական լուծում ստանա արդարացի նկատունեմ, անկողմնակար, ավելի ճիշտ է ձևակերպում տամ, որտեղ արդարացին փիլիսոփայական այդպեսի մոտեցում է, իստիկապես ինքը պետք է անկողմնակար մի հետաքննություն սկսվի եւ իրականում նաեւ պարզվի, թե ինչի արդյունքում է, որ նա հայտնվել այդ վիճակում, որտեղ այդտեղ կան նաեւ մեղավորներ։ Այստեղ այդ մեղավորների պատճառով է, որ Վանո Սիրադեղյանին հանիրավի իմաստնական, ես կարծիքն եմ ասում, հանիրավի մեղադրանքները հնչեցվել։ Եվ իսկապես վերջին հարցը, դուք կողմ եք, որպեսզի կառավարությունը օգտագործի իր ծրագրում եւ փորձի ապահովել երկրի քաղաքացիների երջանկությունը կամ երջանկության դաշտը։ Իսկ ցանկացած կառավարություն պետք է դա անի եւ իրականում պետք է այնպեսի պայմաններ ստեղծի, որ մենք երջանիկ լինենք ապրելու մեր երկրում եւ երբևիցե հետ չուզենք երկրից դուրս գալ եւ ուրիշ երկրներից էլ գալուց երջանիկ զգանք, որ Հայաստանի Հանրապետությունում ենք ապրում։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ։ Շնորհակալություն պատասխանելու համար։ Սիրելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ, որ այսօր խորհրդարանը հատուկ դստով հաստատեց
Նիկոլ Փաշինյանի կառավարության ծրագիրը եւ պարոն Խաչատրյանի հետ մենք զրուցում էինք ծրագրի մասին, թե որքան էր նպատակահարմար այնտեղ չնշանակել որևէ վերջնաժամկետներ եւ նաեւ թվեր, որքան էր նպատակահարմար խորհրդարանական այն քննարկումը, թեժ քննարկումը, որը կար եւ ի վերջո ինչ սпасել նոր կառավարության գործողություններից այժմ գովասմ էր եթերում, իսկ մինչեւ այդ ահա այն թեմաները եւ ռեպորտաժները, որոնց մասին գործընկերները կխոսեն, ժամը լրատվականի եզրափակիչ հատվածում։